Եվ այս պահին տեսակապով զրուցելու եմ հանրային գործիչ Միքայել Հայրապետյանի հետ։ Պարոն Հայրապետյան, սիրով ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Ձեզ շնորհակալություն։ Արցախում սովամահության դեպք է արձանագրվել, Ստեփանակերտի 40-ամյա բնակիչը մահացել, հումանիտար ծանրագույն ճգնաժամին գումարվել է, ավելացել են նաև ջրամատակարարման խնդիրը, պահանջը մեկն է՝ զսպել Ադրբեջանի կողմից հերթական ցեղասպանության իրականացումը։ Ռուս խաղաղապահները բնավ մտադիր չեն իրագործելու Եռակողմ հայտարարությամբ իրենց վերապահված պարտավորությունները, Արցախում լուրեր են շրջանառվում, որ նրանք իրենց համար մեծ քանակությամբ սննդամթերք են բերում, այնինչ շարունակում են փակ պահել Լաչինի միջանցքը։ Ըստ շրջանառվող լուրերի, նաև սննդից գոյացած ավելցուկը նախընտրում են թափել, բայց չտալ հայերին։ Արցախից մի խումբ ակտիվիստներ կեսգիշերին փակել էին ռուս խաղաղապահների նշանակետը, նշանակման վայրը, այսպես ասեմ, որը գտնվում է Ստեփանակերտի օդանավակայանի տարածքում, նշել էին, որ իրենք են այսուհետև թելադրող կողմը լինելու, բայց առավոտյան շարունակվել է ակցիան և ռուս խաղաղապահները ձեռքով մեքենաները հեռացրել են տարածքից, ավելին զինտեխնիկա են կենտրոնացրել այդ հատվածում և նշել, որ կտրորեն այն մեքենաները, որոնցով արցախցիները փակել են իրենց ճանապարհը։ Լաչինի միջանցքում ամիսներ շարունակ բողոքի ակցիա իրականացնող պսևդո ակտիվիստները, կարծես բնապահպաններ է, այսպես ասեմ, շատ ջերմ ընդունելության էին արժանանում և վերաբերմունքի ռուս խաղաղապահների կողմից։ Այս հանգամանքը եվս մեկ անգամ չի փաստում, որ Ռուսաստանը ոչ թե Հայաստանի ռազմավարական դաշնակիցն է, այլ Ադրբեջանի, և այն ինչ տեղի է ունենում ռուս-ադրբեջանական տանդեմի գործողությունների արդյունք է, համեցեք։ Հրաշալիել ասացիք, Ռուսաստանը Թուրքիայի և Ադրբեջանի կամավոր կամ ակամա դաշնակիցն է, և ամբողջ պատմության ընթացքում է եղել այդպես, վերջին 200 տարում գոնե, եթե նույնիսկ ադրբեջանցի ժողովուրդ չկար, Կովկասյան թաթարների դաշնակիցն է։ Դրա համար մենք պարզապես պետք է հասկանանք, թե Ռուսաստանն ինչ է ուզում. Ինքն իրենից, ինքն աշխարհից, ինքը մեր տարածաշրջանից ինչ է ուզում. Իսկ Ռուսաստանն այսօր կենաց մահուկռվի մեջ է, և բնականաբար շատ ավելի կտրուկ քայլերի պատրաստ վիրավոր գազան է դարձել, և ապրեն մերոնք, որ վերջապես հասկանում են, որ Լաչինի միջանցք ասվածը ադրբեջանցիները չէ, որ փակել են, այլ դա ռուսական չեկիստական օպերացիա է, ինչպես որ չեկիստական օպերացիա են անվանում այն արյունոտ պատերազմը, որ մեկ տարուց ավելի է մղում են Ուկրաինայի դեմ։ Այո, մեր գիտակցությունը կարծեք, թե հասունանում է ցավոք սրտի այսպիսի դառն փորձությունների միջով անցնելու գնով։ Ես չգիտեմ ինչ ավելացնեմ, դա վաղուց ասում էինք և հիմա էլ կրկնում եմ, Ռուսաստանը մեր դաշնակիցը չի եղել և չէ։ Պարոն Հայրապետյան, այսօր ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը նիստ է գումարելու Արցախում տեղի ունեցած հումանիտար աղետի ճգնաժամի հարցով։ Այս հայցով Հայաստանի Հանրապետությանը դիմել էր Արցախի նախագահը։ Մենք այս օրերին, այս ամիսներին շատ էինք բարձրաձայնում, թե ինչու Հայաստանի Հանրապետությունը չի դիմում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, բայց նաև մենք դառը փորձ ունեինք նախկինում, երբ Ֆրանսիայի նախաձեռնությամբ գումարվեց նիստ և Ռուսաստանի թեթև ձեռքով կարելի ասել կամ տապալվեց այդ նիստը, կամ մեզ համար գոնե նպաստավոր որոշում չկայացվեց։ Հաշվի առնելով Ադրբեջանի բարեկամ երկրներին, Մեծ Բրիտանիա, Էմիրություններ, Ալբանիա, այստեղ նաև Ռուսաստանի Դաշնություն, ինչ ակնկալել այսօր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում նախատեսվող նիստից։ Հայտարարություն կանի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նախագահը,
կամ բանաձև կընդունվի, ինչ սպասել, մենք կարծես միշտ լիահույս ենք եւ ավելին ենք սպասում, բայց այդ ուղղությամբ ինչ աշխատանք ենք իրականացրել։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ այն կառույցն է, որ այնտեղ դիմելուց առաջ պետք է հսկայա ծավալ տնային աշխատանք իրականացնել, դիվանագիտական ջանքեր գործադրել։ Արդյոք մենք դա արել ենք եւ պատրաստ ենք այնտեղ ելույթի եւ հավաստի փաստեր ներկայացնելու, թեև այդ փաստերը կարելի ասել վերջին ամիսներին մենք պարբերաբար ամեն օր աշխարհին ներկայացնում ենք։ Ինձ նման մեկը չէր կարող բացարձակապես տեղյակ լինել, թե ինչ մակարդակով եւ ինչպես են մերոնք իրականացրել իրենց տնային աշխատանքը։ Դուք ճիշտ եք ասում, որ այո, լուրջ ծանրակշիր նախապատրաստական աշխատանք պետք է իրականացվեր, անենք հակասող ենթադրություն, թե ամեն ինչ գերազանց կերպով արվել է։ Բայց այստեղ ես կուզենայի շատ ավելի մուրտ մի խնդրի անդրադառնանք մենք։ Եթե անգամ մեր ամենաուզած բանաձևը հայտարարի ՄԱԿ-ը, ընդունի ՄԱԿ-ը, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, որտեղ, ինչպես ճիշտ նշեցիք, մեր ոչ դաշնակից Ռուսաստանը կա, որը դաշնակիցն է Ադրբեջանի, ինչպես նաև նավթային շահեր ունեցող Մեծ Բրիտանիան կա, որը ամենևին հակված չի լինի Ադրբեջանին նեղը գցելու։ Ընդունենք, թե նրանց համաձայնությունը ևս ստացվեց եւ հրաշալի մի բանաձև ընդունվեց, սա սուբստանցիոնալ խնդիր է։ Հասկանում եք, ինչպես է իրականացվելու այդ բանաձևի գիրառումը, արդյոք դա կյանքի կոչվելու է։ Հիշում եք, երբ մենք էինք տասնամյակներ առաջ հաղթական դիրքերում, մեր դեմ ՄԱԿ-ը այդպիսի մի քանի բանաձև ընդունել է, մենք դրանցից որևէ մեկը չենք իրականացրել եւ կարծես թե դրանից մեզ ոչինչ չի եղել։ Արդյոք վստահություն մենք ունենք, որ ՄԱԿ-ի այսօրվա միստից հետո, այդ անվտանգության խորհրդի միստից հետո ընդունվելիք բանաձևը, եթե անգամ կրտնեմ, մեր օգտին լինի, ինչ-որ բան արմատապես փոխվելու է։ Մենք մեր գիտակցության հետ խնդիր ունենք, որ պետք է հասկանանք, որ մեր առաջին պաշտպանը, հիմնական պաշտպանը, դա մենք ենք։ Մենք ինչ պետք է անենք այսօր տեղում, իսկ տեղում անելիքներից առաջինը ոգեղեն վիճակը կայուն պահելն է, այս փոխատելության մթնոլորտը վերջնականապես ջախջախելն է, որը շատ միտումնավոր իրականացրին թե ռուսները, թե արևմուտքցիները իրենց գործակալական ցանցերի միջոցով, եւ հիմա շատ դժվար է Հայաստանում գտնել երկու հայ, որ մեկը մյուսի մասին դրական կարծիք ունենա, դրական ինչ-որ բան ասի։ Այս առաջինն է, որ մենք տիտանական մի ջանքով պիտի կարողանանք արմատախիլ անել, պատրաստվել Կարսի ամրոցի վրա հարձակմանը, ինչպես որ եղավ 1920 թվականին, բայց նաև Կարսում հրաշալի զինական ուժ կար եւ մեծ զինամթեր, բայց միևնույն է, թողեցին գնացին։ Մենք այսօր այդ զինական ուժն էլ կարծեք թե չունենք, ոնց որ թե թող մեղք չվերցնեմ հոգուս, բայց կարծեք թե միտումնավոր կերպով առնվազն պատերազմի ավարտից հետո կարծեք միտումնավոր տարվի բանակի քայքայման, հուսալքման քաղաքականություն։ Մինչդեռ պետք է ուղիղ հակառակն արվել։ Ամեն վարկյանը մեզ համար այսօր թանկ է, եթե իհարկե մենք հասկանում ենք, թե ինչ է Արցախի գինը, եւ մենք մարդ ենք, եւ հասկանում ենք, որ ընդեղ ապրող 100 հազարից ավելի մարդիկ վտանգված են իրենց կյանքով, իրենց երեխաներով վտանգված են։ Մենք պարտավոր ենք շատ արագ ձեռնամուխ լինել, եթե ոչ Պահեստազորի, ապա առաջին հերթին աշխարհազորի կայացմանը, որովհետև անկախ ամեն ինչից որոշակի պայթյուն լինելու է, դրա հավանականությունը շատ մեծ է, այսօր չլինի վաղն լինելու, մենք պիտի պատրաստ լինենք, որովհետև սա մեր եւ Ադրբեջանի պատերազմը չէր եւ չէ։ Սա երկու քաղաքակրթական լուրջ բևեռների պատերազմ էր, որտեղ մեկը վաղուց պարտվել էր, բայց խրխրացնում է արդեն 30 տարուց ավելի,
Եվ չունի նոր գաղափար, բայց միևնույն է փորձում է առաջամարտիկի դեր տանել աշխարհի որոշ մասի վրա։ Եվ մենք հիմա ցավոք ընկած ենք այդ մասի մեջ։ Պիտի կարողանանք ելքերը գտնել։ Իսկ Աստված մի դուր, որ փակում է, հաստատ մի մեկ այլ դուր կամ օթանց կգոնե բաց է անում մեր մտքի մեջ։ Մենք մեր միտքն ենք պարտավոր պատրաստել վաղվա օրվան, վաղը փորձություն է լինելու, մենք պարտավոր ենք դրան դիմակայել։ Պարոն Հայրապետյան, ողջունությամբ, եւ երկրորդը աշխարհազորի կայացմամբ, շատ արագ կայացմամբ։ Անդրադառնալով կրկին ռուս խաղապահների այսօրվա գործողությանը, մի քանի տեսակետների ականատես եղա, որտեղ նշվում էր, թե ռուս խաղապահները հնարավոր է կոլցո օպերացիան իրականացնեն, բայց արդյոք հաշվի առնելով ռուս-ադրբեջանական տանդեմն ու ռուսական գործողությունները վերջին շրջանում, Ռուսաստանին պետք է այդ գործողությունն իրականացնել, արդյոք Ադրբեջանը դա չի անի Ռուսաստանի հորդորով կամ հրահանգով։ Բնականաբար, գիտեք, երբ որ ասվում է ռուսների կողմից, այո, միայն ռուսների կողմից, առաջին հերթին ռուսների կողմից, Հայաստանն առանց հայերի, ռուսները դա իրեն ձեռքով չիրականացրի, այլ Օսմանյան կայսրության ձեռքով։ Հիմա էլ Լաչինի ճանապարհը ոչ թե իրենք փակեցին, այլ իրականացրեցին ադրբեջանցիների ձեռքով։ Ադրբեջանն այստեղ խամաճիկ է, բազմակի կախվածությունների մեջ գտնվելով, բայց գիտեք, Ադրբեջանի այս կռիվը գոնե իմաստավորված է, ինքը կարգավիճակ է ուզում երկու հարթության մեջ, մեկ տարածաշրջանային կարգավիճակ, որը ձայնի բարձր իրավունք ունի Իրանի, Թուրքիայի, Վրաստանի, Հայաստանի և Ռուսաստանի հետ խոսելիս, և երկրորդ, թյուրքական աշխարհում լուրջ կարգավիճակ է ուզում, միջդեռ մեր կարգավիճակ միջեցվել է, այո, դա ռուսները երբեք իրեն ձեռքով չեն փորձի անել, այն միամտությունը չեն ունենա, ինչ որ արեցին և մինչև հիմա տակից դուրս չեն գալիս, մեր հայ միտքը փոխվեց դրանից հետո բավականաչափ, երբ որ իրականացրին Շահումյանում, Գետաշենի ենթաշրջանում կոլցո օպերացիան, հիմա է դարձել ադրբեջանցիների ձեռքով կանեն, միայն ծայրահեղ դեպքում է, երբ իրենք խառնվում են վերջին պահին, ինչպես որ ռուսների դրդմամբ 1920 թվականին Թուրքիան պաշտոնապես հարձակվեց Հայաստանի անկախ հանրապետության դեմ, և միայն նրանք հարձակվեցին սեպտեմբերին, և միայն նոյեմբերի վերջին Ռուսաստանը իր դեմքով մտավ պատերազմի մեջ Հայաստանի դեմ։ Այնպես որ պատմությունը, ախր ձեր եթերով էլ են բազմից ասել, պատմությունը կրկնում են նրան, նոր մեթոդներ, նոր ճանապարհներ հայտնագործելու անգամ անկարող է ռուսական սմքած կայսրությունը, հիմա դա է անում, այո, ադրբեջանցիների ձեռքով է անել։ Շնորհակալ եմ մեկնաբանության համար։ Ես եմ շնորհակալ զրույցի համար։ Հարգելի ուսադիտողներ, զրուցում էի հանրային գործիչ Միքայել Հայրապետյանի հետ։ Դուք դիտում էիք գլխավոր թեման, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեզ առայժմ։